Գիրք կարդում Հա։ ես։ Ինչ ես կարդում հեչ։ Նայած երբ։ Հիմա օրինակ կարդում եմ բրանշպարների կանչը։ Դպրոցում են տվել։ Մայրենից դասատուն ծնունդիս է նվիրել։ Աստիկը նվիրեք, ասեց հա։ Հա, դա էլ ասել ես ինձ անից նվիրել։ Ասես ծնունդիդ ինչ կուզես, ես այդ ինչ չկորցրեցի, ասեցի բրանշպարների կանչը տենց։ Հա։ Ասեց հենց 2 օր քեզ լավ պահես, կբերեմ, տենց 2 ամիս հետո գիրքը ստացա։ Հասկացա։ Իսկ քոս հետաքրքրություններին ծնողներդ ո՞նց են վերաբերում։ Լավ։ Հա։ Հա, նայած որ մեկին։ Օրինակ, չգիտեմ, Հաց սարքելուն։ խոհարար, ուզում ես խոհարար դառնաս դրա։ Խոհար դառնալու մասին ես papayi հետ երկար խոսացել եմ։ Եվ ո՞նց են վերաբերվում։ Papan ասում է, արի մի գնա սովորի։ Արի դու գնա նորմալ կրթություն ստացի։ Նորմալ ԵՊՀ բան այդ կոմել պոլիտեխնիկ բան։ Հա։ Մի գնա խոհարարի վրա, գնա էդի ավարտի։ Ասում է հետո ես այդ ռեստորանների տերերի հետ իմ ընկերների հետ խոսամ։ Քեզ տանեն ընդունեն։ Ասի տես չեմ ուզում։ Այդ համընդ այտենց դեբիլի պես կայնեմ չկարնամ դաժե կտրտեմ։ Դե բազիլ, Բայց դե շատ բան կարում եմ, արդեն կարում բայց դե ես, կարում եմ։ ինքնուրույն սովորել ես։ Բայց դե չի կարելի, չէ՞ այդպես։ Դու ո՞նց ես կարծում։ Չի կարելի տենց։ Ինչի։ Որովհետև առանց սովորել չես կարա գործանես։ Ասենք եթե դու չգիտես, որ դանակի ծայրը պետք է լինի տախտակի վրա մենակ հետևի մասով կտրտես, դու չես կարա գնաս խորար աշխատես։ Որովհետև ասենք դու բանի քննությանը չես կարա անցնես։ Իսկ այդ ամենը ինքնուրույն Փորձաշրջանի չի սովորել, օրինակ ինքնուս խոհարարն ես։ Չի լինում տենց։ Որտեղ ինչ որ Որտև նրբություններ կա, լիքը նրբություններ կա դրա մեջ։ Իսկ այդ թեմա որ papa հետ խոսում ես համաձայնվում ա քեզ։ Ասում եմ ես չեմ ուզում հիմա դրա մասին խոսամ։